Բարևներ ձեզ, ողջույններ ձեզ, ողջունում եմ, մերսի որ միանում եք։ Այսօրվա Նիկոլի այդ մեծ դատարկաբանությանն եմ ուզում անդրադառնամ, բնականաբար առանց գեոքաղաքականության սպրավլյացի не сможем, հասկանանք ինչու են այսօր նման տեքստ ներկայացրել, ինչու այսպես ձևի մեջ ամտել, որովհետև վերջերս շատ ավելի ինտենսիվ են դարձել արդեն ԱՄՆ-ի իշխանությունների կողմից որոշակի գործնական քայլերը, ավելի որոշակիացել են ամբողջ տարածաշրջանում, ուրեմն թե Իսրայելի հետ հարաբերություններում եւ թե Իրաքում օրինակ ներկայումս գտնվում է ամերիկյան գենշտաբի ղեկավար գեներալը Մաքքենզին, որը վերաստորաբաժանում է, վերաբաշխում է ամերիկյան զորամիավորումները, ինչպես նաև կոալիցիոն 13 երկրների զորամիավորումները Իրաքում, որովհետև Իրան-իսրայելյան բախումը ինչ-որ ձևով չեն կարողանում կանխել եւ ավելին ամերիկյան կողմը Իսրայելի հետ պաղեստինյան հողերի անեքսիայի այս խնդրով առաջ քայլելով, Թուրքիայի հետ որոշակի հարաբերությունները արագ ձևով շտկելով ցանկանում է նախահարցակ լինել, ես շատ կուզենամ, որ այդ նախահարցակումը չլինի, ես շատ կուզենամ, որ ռազմական գործողությունները այն ծավալով, որոնք հիմա ներկայանում են մեր ծայրարևելքում, դրանից ավել չբարձրանան, դրանից ավել մենք չունենանք որևէ խնդիրներ, ես չգիտեմ դա որքանով կստացվի, որքանով կհաջողվի, Համենայն դեպս շատ հետաքրքիր էր այսօրվա իր այդ բարբաջանքը, չգիտեմ տեսել եք թե չէ, ես անպայման հղումը կդնեմ, բայց մեծ մասը երևի տեսել եք, ինքը ազգային անվտանգության խորհրդին է ներկայացել ու երկար բարակ շարադրություն հիշել է բոլոր հայոց արքաներին, հիշել է ինչ-որ հայկական խոհանոցը, շատ հետաքրքիր ինչ-որ տես թեզեր է ներկայացրել, իբրև թե ազգային անվտանգության ռազմավարություն որպես, բնականաբար it's a lot of blah, որտեղ ինքը փորձել է վարպետորեն միայն իրեն հատուկ ձևով կրուծիտ լինել ու թաքցնել այն հիմնական կետերը, որոնք իմ կարծիքով միշտ են եղել այդ ԿՊ-ական ՀԱԿ-ի, ՀՀՇ-ի, այդ թայֆայի շրջանակներում, եւ որ ինքը ցանկանում է ներկայացնել դա որպես իբրև թե ինքը տենց ազգային նորորակարգ է մշակում, իրականում այնտեղ թե եկեղեցի խնդրին, մեր եկեղեցու կարգավիճակին է անդրադարձել շատ անհաջող ձևով, նաև անդրադարձել է Արցախի խնդրին եւ շատ հետաքրքիր էսպես ակնարկ արել, որ իբրև թե օտար ուժերի ազդեցության տակ գտնվող կամ օտար երկրյա գործակալներ եւ այլն, որոնք ինչ-որ ձևով փորձելու են ներազդել մեր հայկական էս ինչի վրա, բան սենց էլ, ինչ երկար բարակ ապուշություն է գրել, Վահան Տերյանը ցիտել, ես իմ ինչ ապուշություն, սա եւս մեկ պետք է փաստարկ ներկայացնել, որ պետք չի շատ տարօրինակ այսպես ոնց ասեմ Երկրի ղեկավարները պատերազմող երկրում, շրջափակված սահմաններով երկրում պետք է շատ հստակ անցած գոնե մարտական ուղի կամ մարտական ուղու մասին որոշակի գաղափարախոսություն ունենան։ Հիմա հետաքրքիր է այս ամենի մեջ նա, թե ինչի է ինքը այսօր անդրադարձել այս խնդրին։ Առաջին նորությունը, որ պետք է մենք ուշադրություն դարձած լինենք, դա ոչ թե Նիկոլի այս տվայտանքն է, որտեղ ինքը տենց հավաքում է իրապես տվայտվածներին, ցավոք սրտի, ես չգիտեմ այնտեղ լուրջ մարդիկ մնացել են թե չէ, հա, կանչում է իրանց ու սկսում է տենց տվայտագին բաներով զբաղվել, իբրև թե ինքը ինչ-որ տենց տեսլական է մշակել եւ այլն։ Առաջին լուրը, որին պետք էր այսօր уշադրություն դարձնել, դա հետեւյալ վերնագիրն է, RT կողմից կոչվում է Госдеп наймет советника для помощи Армении в борьбе с коррупцией։ Շատ հետաքրքիր է, էլի, այն Հայաստանը, որտեղ Նիկոլը տենց իբր թե կոռուպցիան արմատախիլ է արել, հակակոռուպցիոն չգիտեմ ինչ, եւ շատ հետաքրքիր է ոչ միայն վերնագիրը, այլ այն նաեւ ոչ միայն այն, որ Ամերիկան ինչ-որ տենց մեզ ուզում է օգնի, ես ասում եմ, սա հետեւում է Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան Հայաստանում USA ծրագրերը ներկայացնող տիկնոջ ինտերվյուին, այդ ինտերվյուն այդքան շատ լայն չքննարկվեց, հայկական Facebook-ում չտարածվեց։ Ես դա գտնում եմ միջամտություն Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, խնդիրներին, ինքնիշխանությանը,
բայց մենք վաղուց ենք արդեն անցել այդ Ռուբիկոնը։ Հետաքրքիր է, որ այս հետազոտությունը ներկայացնում է արդին։ Հետաքրքիր է, որ այս հետազոտությունը ներկայացում է այն ժամանակ, երբ որ Ուկրաինայում ծավալվում է հսկայական մի սկանդալ, որտեղ պարզվում է, որ հետմայդանական Ուկրաինայում ուղղակի պետդեպի ուղղորդման, ուղղակի հրամանների, ուղղակի ուղղորդման ճանապարհով տեղի են ունեցել սադրանքներ, տեղի ունեցել Պորոշենկոյի կողմից սադրանքի կազմակերպման որոշակի ծրագրերի նախագծում, որոնք թիրախավորելիս են եղել Ղրիմը։ Ես այսօր տեսա որոշ ստատուսներ, տեսա, որ տանում են նաև հոդվածներ, տանում են այսպես զուգահեռներ, որն է հայկական դեպքում Ղրիմը, այո, Արցախն է, մենք գիտենք, որ վրացական ուկրաինական սցենարներով Թավիշը պետդեպի կառավարման համակարգով որոշակի հողերը վերցնում այդ պետություններից ու քաոսը շարունակում, բայց ես ուզում եմ հստակորեն սևեռել ձեր ուշադրությունը մեկ այլ խնդրի։ Թե Ղրիմի դեպքում, եւ թե Վրաստանի դեպքում, եւ նաեւ Հայաստանի դեպքում, բացի Արցախի խնդրից, բացի Ղրիմի խնդրից, Աբխազիայի խնդրից եւ այլն, պետդեպը հետամուտ է լինում նման կառավարման, հետապնդելով իրենց հիմնական նպատականիշը, որը ռուսական ռազմաբազան է։ Ղրիմը եւս այդ ռուսական ռազմաբազաների հետ կապված էր, որովհետեւ Ղրիմը ստրատեգիական ռուսական ռազմաբազա է, որն ապահովում է Սև ծովում, ինչպես նաև միջերկրականում ռուսական ռազմական նավատորմի բոլոր գործողությունները եւ ձեզ հիշեցնում եմ, որ այն լավագույն ստրատեգիական կետերից է, որը ուղղակիորեն կապված է Սիրիայի պատերազմի ելքի հետ։ Ամեն ինչ բոլոր ճանապարհները այսօրվա գեոքաղաքական խաղացողների բոլոր նախագծերի տանում են մերձավոր արևելք։ Այս ամենը ոչ թե անհատապես Ուկրաինայի կամ Վրաստանի կամ Հայաստանի ժողովրդի մասին է, ոչ այն մասին է, թե մենք ինչպիսի դոզայով, ինչպիսի ժողովրդավարություն ենք ուզում եւ որ ամերիկացիները գալու են մեզ փրկեն եւ այլն, այլ ամերիկացիները իրենք ուրեմն հերթականությամբ աշխատելով սորոսականների միջոցով, ես վաղուց եմ դա ներկայացրել, որ Սորոսի գործը դա ինչպես որ ինքը իր նացիստական անցյալում, երիտասարդ անցյալում անկատարել, ինքը գնում է եւ հաշվի համարում գույքագրում է բոլոր այդ թիրախավորված ազգերի սեփականությունը, տնտեսությունը, ապա շատ գեղեցիկ գաղափարախոսությամբ ինքը օրինակ Հունգարիայում հրեաներին հեքիաթներ էր պատմում, որ իրենց հարստությունները ոչ ոք չի վերցնելու իրենցից, ոչ ոք իրենցից չի խլելու, ինքը միայն այսպես լավ պահեստի տեղ գիտի, որտեղ ապահով ձևով գույքագրվելու են այդ սեփականությունները, իրենց ոսկեղենները, զարդեղենները եւ այլն, հետո ինքը ապահովելու է նրանց բարեհաջող փախուստը, հա, նացիստների ձեռքից, իսկ իրականում ինքը նավոճիկություն էր անում։ Ինքը գույքագրում էր այդ ամենը, գնում ներկայացնում էր դա ֆաշիստներին, ֆաշիստները հաջորդ օրը գալիս էին այդ ընտանիքի գույքի հետևից, եւ եթե այդ ընտանիքը ուներ այնպիսի թանկարժեք իրեր, այսինքն ինչ-որ կտավներ կամ ինչ-որ ոսկեղեն եւ այլն, որոնք իրենք հատուկ թաքստոցում էին պահում, հատուկ պայմաններում, ինքը այդ տեղերն էլ էր կարողանում հաջողակ ձևով նախանշել, հանձնում էր նացիստների ձեռքը եւ այդ հրեա ընտանիքներից ոչ մի հետք չէր մնում։ Հիմա հասկանում եք, իրանք մեզ արդեն գույքագրել են, իրանք գիտեն որտեղ է պահված մեր ինչը, արդեն սորոսականները Արցախ են մտել, արդեն չգիտես էլի, ամեն ինչի մեջ խցկվել են, ուժայիներ ձեռքներից գնաց, ԱԱԾ-նա ձեռքներից գնաց, պնայում ինչ-որ տենց թավշյա հեքիաթային, տենց ինչ-որ մամլոխոսնակներ թավշյա հեքիաթային ապուշություններ են գրում, օրենսդիրը ու բանը արդեն իրանց ձեռքում էր, հա? Հիմա գալիս է արդեն այդ նացիստը, այդ ֆաշիստը, հետ ավտոմատը ձեռքին բռնած, բայց դուք 21-րդ դարում եք, դες պետք է ավտոմատը привет Ջեք ջան, պետք է ավտոմատը ձեր աչքը կողենք, որ դուք հասկանաք, էլի, դուք հասկանաք, որ 21-րդ դարում թշնամին միայն զենքով չի գալիս, սա էլ է զենք։ Ես վաղուց եմ խոսել, որ պետք էր կարդալ հետաքրքիր մի գիրք, որը կոչվում է The Confessions of an Economic Hitman, ինչպես են քանդում տնտեսությունը։ Okay, որտեվ դու չունես տնտեսություն, դու չունես պետություն։ Իրենց հարկավոր չի այլևս տանկեր քշել ձեր դեմ։ Հիմա եկել է այն հերթը, երբ որ ուղղակիորեն գալիս է նացիստը, արդեն գույքագրվածը, հավաքագրվածը, այդ հիվանդացածը, այդ այն որ մահացողը կորոնավիրուսից, վակցինացման ենթական, էքսպերիմենտի ենթական գալիս են իրանք հավաքելու իրանց աշխատանքի պտուղները։
Ուկրաինայում Ղրիմը թիրախավորել էին այնտեղի ռուսական ռազմաբազաների ստրատեգիական դիրքը խլելու նպատակով, որպեսզի այնտեղ ծածանվի ամերիկյան եւ նատոյական դրոշները, որովհետեւ իրենք արդեն տեսնում են, որ Ռուսաստանի Դաշնությունը մերձավոր արևելքում Լիբիայի վրա աչք փակելուց հետո, Իրաքի վրա աչք փակելուց հետո չի պատրաստվում նույնը իրականացնել Սիրիայի դեպքում, որովհետեւ հաջորդ կայարանը լինելու է Իրանը, Իրանի հաջորդ կայարանը Ռուսաստանի Դաշնությունն է եւ բնականաբար գուշակեք չերես ում են թիրախավորել Ռուսաստանի Դաշնությանը, թե ֆիզիկապես մեզ են թիրախավորելու. Եվ այսօր Госдепартамент США намерен нанять специалиста, который поможет правительству Армении бороться с коррупцией. Ему предстоит сотрудничать с Министерством юстиции республики, способствовать продвижению реформ. Ինչի մեր երկրում բարեփոխումներ առաջ տանելու մասնագետներ բաներ չկան, մենք չունենք այդ իրավաբանները, իմ նման մարդիկ չկան, ես գլուխ գովալու համար չեմ ասում։ Ընդ որում իրանք պետքա շահագրգռված լինեն ընդդիմադիր դաշտից, վերցնել մարդկանց, որոնք շատ հետաքրքիր, այսպես ունենք մենք, չէ՞, հրաշալի գործիչներ ունենք։ Ինչի պետքա դրսից ինչ-որ մեկը գա, մտնի մեր արդարադատության նախարարություն։ Սա այդ նույն օրն է հայտարարվում, որտեղ Նիկոլը ազգային անվտանգության խորհրդի ինչ-որ նիստ է գումարում, որտեղ սկսում է խոսել ինչ է նշանակում ազգային ինքնություն, որովհետև 2000 տարի առաջ ինչ այն ժամանակվա 2000 տարի առաջվա հայերը մտածում են իրենց ինքնության մասին, այդքան էլ նույնը չէ, ինչ որ մենք ենք այսօր մտածում մեր ինքնության մասին, եւ դա այն ինչ որ մենք մտածում ենք հայ լինելու մասին, նույնը չէ, ինչը մտածելու են հայերը, որոնք լինելու են 2000 տարի հետո, եւ ես հիմա Նիկոլ Փաշինյանս այնպիսի տեսլական եմ ես դες առաջարկում, որ մենք ունենալու ենք հավիտենական Հայաստանի Հանրապետություն եւ այդ հավիտենական հայի ինքնությունը մենք այնպես ենք ամրագրելու այսօր, որպեսզի 2000 տարի հետո հայը հետ նայի ու հասկանա, որ Նիկոլի պես իրանց պապի իջևանցի խոսխանձողը իրականում այդպես իրանց մասին այդպես մտահոգ ա եղել եւ այլն եւ այլն։ Նիկոլը հերթական կրուտիտով է զբաղված, որպեսզի ամբողջ ուշադրությունը դաշտից ծրի այն հանգամանքով, որ Ռուսաստանի Դաշնությունում սահմանադրական փոփոխությունների հաստատումից հետո անցել են գեոքաղաքական նոր ռազմավարության, նոր չի ռազմավարությունը, բայց առաջ ավելի subtle, ավելի անգլերեն բառով, գաղտնիել չէ, ավելի նուրբ մանևրերով, ավելի դանդաղ տեմպերով էր ամեն ինչ առաջ գնում, իսկ հիմա քանի որ արդեն ամրագրվել է այս մտածելակերպը Ռուսաստանի Դաշնության տարածքների ամբողջականության, ավանդական ամուսնությունների ամրագրումը սահմանադրությամբ, ուղղափառ եկեղեցու դերը ռուսաստանյան հասարակության այսպես զարգացման գործընթացում, այս ամեն արդեն ամրագրվել է եւ Ռուսաստանի Դաշնությունը անցնում է ավելի ակնհայտ որոշակի գեոքաղաքական քայլերի եւ Արևելյան Եվրոպայում եւ Կենտրոնական Եվրոպայում եւ նաեւ բնականաբար Անդրկովկասում մենք տեսնում ենք արդեն Վրաստանում այս հետաքրքիր պահը, երբ որ իրենք ուրեմն Վրաստանի արտգործնախարարությունը կանչում է Ուկրաինայի դեսպանին, որպեսզի նա բացատրություն տա Սաակաշվիլու հայտարարությունների մասին առայն, որ իբրև թե Վրաստանի իշխանությունը դա ամբողջովին ոչ օրինական իշխանություն է, ինքը չհամակարգված, չգիտեմ ինչ գրող ու սևծավ Գյորմամիշը։ Սաակաշվիլին Ուկրաինայում անում է այն, ինչ որ այսպես դեպի ապագա նշանակյալը ուզում է կատարի Հայաստանում։ Եվ ես ուզում եմ հասկանամ, քանի երեսանի է իջևանցի խոսխանձող հիմարը, որը բախտի բերմամբ թե պատահմամբ հանկարծ հայտնվել է վարչապետի աթոռում, որ ինքը իր տեսլականում գրում է այսպես կոչված օտար երկրների ներազդեցությամբ աշխատողների մասին եւ միևնույն ժամանակ մենք կարծում ենք, որ սենց ես չեմ հասկանում, ինքը տեղյակ է, օրինակ, որ այդ դեպից այսպիսի խորհրդական է նշանակվելու Հայաստանում։ Ո՞վ է դա լինելու։ Ինքը տեղյակ չի սրա մասին, ես հիմա ձեզ կարդամ, ինքնիշխանության մասին գլուխ գովացող հեյվանը, այսօր, որ սենց դրել է իր տեսլականում իբրև թե հայոց ինքնություն, անկախություն, սենց ինչքան պուպուշ բառ կա հայերենում, սաղ գտել է ինքն իրան է վերագրել, բնականաբար, ու այստեղ ես հիմա կարդում եմ, Советник будет оказывать поддержку правительству Армении в создании новых антикоррупционных органов и повышении их эффективности, в том числе находящихся в процессе образования антикоррупционного комитета Армении. Эти учреждения будут расследовать случаи коррупции, привлекать коррупционеров к ответственности. Коррупционерами, коррумпացված, նախկիններ, թշնամիներ, բանեզնսնի վիճակները։ Ինչի համար է սա կատարվում։
Ինչի համար է սա կատարվում, այս հեքիաթները նրա համար է, որ մեր երկիր գալու է ռևիզոր, այս ռևիզորը ինչով է զբաղվելու, проводить подготовку, обучение, также, մի րոպե, специалист должен консультировать власти Армении по вопросам разработки и реализации реформ в правоохранительной сфере. Ему предстоит взаимодействовать с Минюстом и другими органами правопорядка. Այսինքն լրիվ օտար երկրի նշանակյալ ու կարևոր չի ինքը որ երկրի քաղաքացի է, օտար երկիրը ընտրում է իրան, նշանակում է, ասում է, քանի որ ես եմ փողը տալիս, հա, через USAID կամ через ինչը, ես եմ փողը տալիս, ես էլ որոշում եմ ով է գալու։ Ու այս ախմախ կենթանի անասունը գալու է մտնի իմ արդարադատության նախարարություն եւ իմ իրավապահ մարմինների համակարգում ինչ փոփոխություններ է ուզում անի։ Սա եղել է Ուկրաինայում եւ Ուկրաինայում իրենք ուղղորդել են այնպիսի ուղղվածությամբ, որպեսի համազգային համերաշխություն չկայանա, որպեսի արևմտյան ուկրաինացիները եւ ռուսախոս արևելքը Ուկրաինայի իրար հետ լեզու չգտնեն, որպեսի Ղրիմի հետ ոչ թե լինի առողջ քննարկում, այլ կազմակերպեն բախում, որպեսի իրենք տնօրինեն այնպես, ինչպես տնօրինում են Իրաքում։ Այս սցենարը, որ ես նկարագրում եմ, ինքը իրականացվել է Իրաքում։ Իրենց թիրախում նախ եւ առաջ հայտնվում է տվյալ երկրի այդ պահի ղեկավարը, որը իրենց գեոքաղաքական շահերից չբխող կամ չհամաձայնող կամ նույնիսկ իրեն չեզոք պահող ինչ որ քաղաքականություն է վարում, այդ ղեկավարից եւ իր շրջանակից ստեղծում են կատարյալ հակահերոսի, դիկտատորի եւ չգիտեմ ինչի պատկերը, ստեղծում են Ամերիկայից բերված, Ամերիկայում աճացրած, պահված, այսպես կոչված վտարանդի կամ աքսորիալ ինչ-որ մի կառավարություն այնտեղ կառուցված սփյուռքից, նույնն է եղել Իրաքում, Լիբիայի դեպքում էլ, Սիրիայի դեպքում այնտեղ կա, Ամերիկայում կա սիրիացի սփյուռքի, այսպես կոչված ինչ-որ մի կառույց, որը պատրաստվում է դառնա այնտեղ ղեկավար Սիրիայում, նույնը կա Իրանի համար, հա, նույնը եղել է Ուկրաինայի համար, եւ սկսում են այսպես կոչված, այդ Սաակաշվիլու ասած չհամակարգված օպոզիցիա, որ ցանկացած բան, որ այդ կառավարությունը նախաձեռնում է, ապրիորի անվանում են հակաիրավական, հակաօրինական, որևէ հիմք չունեցող գործունեություն, եւ որ դա պետք է լինի համակարգային փոփոխություն, եւ որ միմիայն փողոց փակելով եւ միմիայն այդ ատելությունը սփռելով, եւ իրենց նպատակը նա է, որ այն ում իրենք անվանում են իբրև թե բռնապետ, հանում են այդ լիդերին վատ մեկը, վատ մարդու կերպար են այսպես ասած ստեղծում, ինքը պետք է կամ փախնի երկրից, կամ իրան պետք է հրապարակային ոչնչացնեն։ Օրինակ Քադաֆիի դեպքում, Սադամ Հուսեյնի դեպքում, այսինքն երկրում ստեղծվում է իրավական բեսպրիդել, առավել եւս անվտանգության բեսպրիդել, անվտանգության համակարգը ամբողջովին գնում է ստուպրի մեջ, եւ այդտեղ գալիս են դոբլեսնի ամերիկացիները, խորհրդականները, они всегда называются консультантами, իրանք գալիս մտնում են ու իրենք սկսում են արդեն այդ իրենց ունեցած ինչ-որ թավշյա կառավարության հետ միասին, որը սովորաբար լինում է շատ ավելի թույլ կառավարություն, լինում է թույլ եւ գաղափարական առումով, լինում է թույլ ուժային համակարգի հետ լեզու գտնելու առումով, որովհետեւ դու անմիջապես մի ամբողջ բանակ, մի ամբողջ ուժային համակարգ, մի ամբողջ անվտանգության համակարգ գլխատում ես եւ այդ սպաները, գեներալները, գնդապետները, փոխգնդապետները իրանք չեն հասկանում ում են իրանք ենթարկվելու, ում հետևից գնան եւ իրենք չունեն այդ վստահությունը, այդ նոր թավշյա ղեկավարության հանդեպ եւ այդտեղ գալիս է այս կոնսուլտանտը, հա, որը ասում է եկեք մենք ձեզ օգնենք, որ դուք դա օգնել է կոչվում իրանց կարծիքով, որ դուք կարողանաք այս անվտանգության մեծ վակուումը ինչ որ ձևով կարգավորեք, ինչ որ մի խնդիրներ կարողանաք լուծել եւ այդ դրա համար մենք ցանկանում ենք ձեր կառավարության հետ կնքել երկարաժամկետ անվտանգության կամ պաշտպանության ինչ որ մի համաձայնագիր ու քանի որ դուք անվանել եք նախորդ կառավարությունները ոչ լեգիտիմ, ապօրինի, իրենք այսպես են ընտրվել, այնպես են ընտրվել, իրենց ընտրած սահմանադրությունը վատն է եղել, այսինչը վատն է եղել, եւ ուրեմն այդ սահմանադրության, այդ կառավարության բոլոր նախաձեռնած համաձայնագրերը անվանում ենք
չեղարկյալ, այսինքն դա կարող է լինի օրինակ ռազմական համաձայնագիր Ռուսաստանի Դաշնության հետ կամ որևէ այլ երկրի հետ, չէ, Սիրիայի դեպքում ռազմական համագործակցության համաձայնագրեր էին կնքվել Իրանի հետ եւ Ռուսաստանի Դաշնության հետ, Ղրիմը գրավելով եւ թիրախավորելով Սիրիայում զետեղված ռուսական ռազմաբազաները, ամերիկացիները նպատակ էին հետապնդում, որպեսզի դրանից հետո կամ դիկտատոր անվանեն երկրից վտարեն Բաշար al-Ասադին, կամ իրենց այդ համաձայնագրերը իմенно Իրանի եւ Ռուսաստանի Դաշնության հետ համարեն չեղարկյալ եւ Իրաքի տարբերակով համարվի միայն եղարկյալ կամ կնքվի նոր համաձայնագիր պաշտպանության, անվտանգության, խորհրդատվության, տնտեսական բարեփոխումների, հակակոռուպցիոն բլա բլա բլա, ինչպես որ պատուհանը գտել են։ Մեր մոտ պատուհանը գտել են այդ կոռուպցիայի այդ բանով։ Դրա համար անդադ այդ Քոչարյանի գործն էին, այս ձևով ծամծմում, իբր դա կոռուպցիա է, դա չգիտեմ ինչ է, շոուն սարքում են, իբր թե ինքն էլ մենակ է, ինքն է գնում էր վառփանտերի պես լաց էր լինում ԵԽԽՎ-ներում, մակերում եւ այլն, որ ես պուպուշ եմ, թութուշ եմ, ես ուզում եմ իրավական բարեփոխում անեմ, բայց ահա նախքին կոռումպացված, չգիտեմ Քոչարյանը չի թողնում, այս մեկը չի թողնում, այն մեկը չի թողնում, վատն են բոլորը, չեն թողնում, որ ես դատավորներ փոխեմ, այս ինչ անեմ, այն ինչ անեմ, եկեք օգնեք, եկեք փրկեք, այսինքն ինքն է այդ պատուհանը բացում։ Ի տարբերություն Իրաքի, ի տարբերություն Սիրիայի, ինքն է բացում այդ պատուհանը, այդ պատուհանի անունը անտիկոռուպցիա է դրած, օքեյ։ Իրանց դեպքում, Իրաքի դեպքում ուղղակի նոր, մի ամբողջ նոր անվտանգության անվտանգության ոլորտի, այսպես ասած, համագործակցին ինչի ոչնչացրեցին, որտեղ Սուլեյմանին այդ անվտանգության նոր համաձայնագրին իրենք դիմադրություն են տալիս, բայց իրանք այդ նոր համապարփակ պաշտպանության անվտանգության նոր համաձայնագրերով իրանց նոր Թավշյա Իրաքի իշխանությունների հետ անում էին այն ինչ որ ուզում էին երկրում եւ իրենց նախ եւ առաջ հետաքրքիր են ռազմաբազաներ իրանց հետաքրքիրը ստրատեգիական նոր դիրքավորում դա լինի Արցախում դա լինի Գյումրիում դա լինի որտեղ ուզում է լինի եւ իրանք ունեն շատ քիչ ժամանակ Այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները հիմա այս գործունեությունը արագ ձևով ուզում են ներկայացնեն, արագ ձևով ուզում են կատարեն, այս կոնսուլտանտին ուզում են արագ ձևով բերեն, հա, բերեն մտցնեն, որպեսզի կարողանան շատ սեղմ ժամանակում, իրենք ցանկանում են օրինակ արդեն հուլիսին սկսեն որոշակի գործողություններ Իրանի դեմ, ասում եմ Իրաքում է գտնվում արդեն ամերիկյան Centcom-ի գեներալը այսօր, շատ մեծ ճառ է տվել, որ ահա տեսեք իրենք ուրեմն Իրաքի այս կետերից առաջ իրենք ղեկավար ամբողջ այնտեղ Քուրդիստանում, սուննիտական հատվածում Ալանբար պրովինցիայում, բայց հիմա իրենք կենտրոնացնելու են իրենց բոլոր ջանքերը մեկ վայրում, որն է, այդ վայրը Բաղդադն է, այսինքն Բաղդադի իշխանությունն է իրենց ձեռքը, եւ իրենք պետք է որ Իրանի Իսլամական Հանրապետության հետ համակարգված, բայց Իրաքի պարլամենտի կողմից ընդունված այն հրահանգը, որ ամերիկյան զորքերը պետք է լքեն Իրաքի տարածքը, եւ դա է Իրանի հիմնական նպատակը, իրենք ցանկանում են դա չկատարել։ Եվ իրենք երկարաձգեցին, այսինքն մինչև հիմա իրանց այդ 5200 զինվորները պետք է լքած լինեին Իրաքի տարածքը, իրանք երկարաձգել են, իրանք ոչ միտեղ չեն գնում։ Իրանք ոչ միտեղ չեն գնում, իրենց պետք է եւս մեկ ամիս, այնքան որքան կարող են իրենք ձգել։ Իրենք հիմա դրել են այնտեղ ազգային անվտանգության ծառայության ղեկավար իրենց մարդ, ամերիկացիների հետ համաձայնեցված մարդ Իրաքում, որը հիմա շատ ակտիվ ձևով հետամուտ է եղել այդ բալանսը շիաների սուննիների միջև, որը ապահովում է շիիտական ստորաբաժանումների կողմից, ինքը ուզում է այդ բալանսը խախտի։ Ինքը ուզում է Իսրայելի համար ավելի հարմար ու հանգիստ դարձնի Իրանին թիրախավորելը։ Այս մի քանի ռմբակոծությունները, որոնք կատարվեցին որոշակի հարստացման, միջուկային հարստացման ծրագրերի, հրթիռային ծրագրերի զարգացման ինչ-որ վայրերում, դրանք միայն, այսպես ասած, նախուտեստն էին, դրանք փորձարարական, հա, որքան մենք կարող ենք թիրախավորել Իրանի տարածքում այս կամ այն տեղանքին։ Եվ իրենց մոտ դա դեռևս չի ստացվում։ Իրենք ցանկանում են համագործակցել քրդերի հետ նաև համագործակցել Թուրքիայի եւ Իրանի ներսում, նրանց համակարգելով եւ այս ձևով, եթե իրենք Իրաքի տարածքում ունեն ամբողջ բազան, որով իրենք անվտանգության պաշտպանության համակարգը լրիվ գտնվում է իրանց ձեռքերում, իրանք շատ հանգիստ կարող են այս իմ ներկայացրած մանևրերը իրականացնել։ Եվ այս ռևիզորը, որ պետդեպից նշանակվելու է եւ գա մեր Հայաստանի Հանրապետություն, ինքը իրականացնելու է այն նման գործընթացներ։
ինքը իրականացնելու այնպիսի գործընթացներ, ինչպիսին եղել են Ուկրաինայում, ինչպիսին եղել են Վրաստանում, իսկ Ուկրաինայում դրանց ծավալը շատ ավելի մեծ է եւ դրանց հետևանքները եւ հասցրած վնասները շատ ավելի մեծ են, շատ ավելի բազում են, հսկայական տնտեսական անկում, հսկայական հարստությունների սնանկացում եւ այն հանգամանքը, ամենակարևոր հանգամանքը, որ փաստացի Բայդենը ամերիկյան պետդեպի աշխատակիցների միջոցով ուղղակի կառավարում է իրականացրել մեկ այլ պետության տարածքում։ Այս ինստիտուտը հիմա գալիս է Հայաստանի Հանրապետություն։ Այս մեկ այլ երկրի ղեկավարություն մեր երկրի ներսում արհամարելով մեր սահմանադրությամբ ամրագրված ինքնիշխանության բոլոր նորմերը ինքը անելու է այն ինչ որ ինքն է ուզում եւ իրանք չեն հարգելու ոչ մեր սահմանադրությունը, իրանք չեն հարգելու ոչ մեր մտածելակերպը, թե մենք ինչ ենք ուզում, ինչ չենք ուզում, հա, իրանք աբսոլյուտն հետաքրքիր չի։ Իրանք այսպես անելու են այն, ինչ որ գալիս է իրանք գեոքաղաքական շահերից։ Եվ իրենց նպատակը անթակույց ձևով դա ռուսական ռազմաբազան փակելն է։ Ուրիշ ոչ մի բան այնտեղ չկա։ Իրանք ամեն ինչ կանեն, կամ քաոսի կվերածեն երկիրը, կամ շատ տարօրինակ դատական գործընթացներ կսկսեն, իրանց պետք չի ընդդիմություն լինի երկրում, իրանց պետք չի կոնսենսուս լինի, իրանց պետք չի կոնսոլիդացիա լինի, իրանց ոչ մի բան պետք չի, իրանց պետք է մի հատ շիզոֆրենիկ Նիկոլ, որը իր իշխանությունը պահելու համար, իր աթոռին մնալու համար համաձայն է մեր երկրի ինքնիշխանությունը զոհաբերի այն նման ծրագրերի։ Ու քանի որ մենք պետք է որ սևեռվեինք այս խնդրի քննարկման վրա, ես կոնկրետ սևեռված նայում եմ, որտեվ ինձ դուր չի գալիս, որ ինչ որ մի ամերիկացի գալու է փաստորեն մտնի մեր արդարադատության նախարարություն ու մեր իրավապահ մարմինների աշխատանքը եւ այլն ինքը պետք է ուրեմն կառավարի եւ որ մեր իրավապահ համակարգի աշխատակիցներ, քննիչներ, հա, քննիչների մակարդակով արդեն իրենք վերապատրաստում, վերատեստավորում պետք է սկսեն անցնել Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, ամերիկյան ծրագրերով, հա? Այսինքն, չէ որ մեր իրավապահ մարմինների համակարգը, որը սերտորեն կապված է մեր անվտանգության խնդիրների, մեր պաշտպանության խնդիրների հետ, դա հենց այն համակարգն է, որը սերտորեն կապված եւ համակարգված է մեր ռազմավարական դեռևս թղթի վրա այդպես գրված է, մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնության հետ։ Այսինքն արդեն իսկ պատրաստ է, հողը պատրաստ է, կարելի ասել ուժայինները արդեն հանձնվել են, հիմա գալիս է այս մարդը, որպես եթե հանձնվելուց հետո ուղղությունը գյուղաքաղաքական այս գործընթացների տանի ուղղակիորեն հակառուսական այս սենտիմենտի ալիքով։ Եվ այստեղ ոչ միայն Արցախի խնդիրն է, ոչ միայն նույնիսկ ռուսական ռազմաբազայի խնդիրն է, սա այլևս մեր հանրապետության լինել չլինելու խնդիրն է, որտեղ նման հեքիաթներով իրենք առնվազն 20 տարի առնվազն ու կերել են քրդերի ուղեղը Իրաքում, բայց այդպես էլ իրանց մոտ եւ նաեւ Սիրիայում, բայց իրենց մոտ այդպես էլ չի ստացվել անկախ պետություն ունենալ, իրենց մոտ չի ստացվել նավթային, գազային որևէ գործարքներից ստանալ իրենց համար այնպիսի շահ, որը տանում է դեպի իրանց այսպես սոցիալ-տնտեսական կարգավիճակի ավելի բարելավում եւ այլն, այս ամենը չի եղել։ Այս պահը ծածկելու համար Նիկոլը դուրս է եկել այս փոքր կարճ հոդվածը, որը արդեն գրել է ինքը այս փոքր հոդվածին, որպեսզի մենք ուշադրություն չդարձնենք, կետարկետ չանդրադառնանք, ինքը ներկայացրել է այսպես կոչված բան, իբր թե նոր ռազմավարություն եւ այլն, շատ խնդալու է, էլի։ Իբրև թե ինքը ազգային անվտանգություն նոր ռազմավարություն է ներկայացնում, իսկ ծաղից մեռնում եմ, էլի։ Մեջը նստել է էլ թագավորներ, էլ չգիտեմ ինչեր, էլ հերումեր, էլ ինչ ասես չի հիշել։ Այնտեղ մի հատ պարագրաֆ կա, որ իբր թե օտար երկրների համարով որ աշխատում է եւ այլն, իրանք անընդունելի են մեր, չգիտեմ, այսպես մտածելակերպում, հա, մեկ վարքյան։ Եվ հետո, մի հատ այսպես հետաքրքիր պահ կա, ինքը թվարկում է արժեքներ, այդ իր այսպես կոչված տեսլականում, արժեք բառից է խոսում։ Ինքը ներկայացնում է հայ առաքելական եկեղեցին,
Կողքնել հետը գիրում ավետարանակչականներին ու կաթոլիկներին որպես հավասար իրավունքներ ունեցող եկեղեցիներ։ Նախկինում այդպես չի եղել, նախկինում մեն հայ առաքելական եկեղեցին է ունեցել, այսինքն Հայաստանի Հանրապետության համար գերագույն արժեք, ինքը չի հավասարվում այլ եկեղեցիները կարող են լինել եւ գործել Հայաստանի Հանրապետությունում եւ հայկական բոլոր համայնքներում դրանք կան, բայց իրենք չունեն հավասար իրավունքները հայ եկեղեցու հետ։ Մյուսը ինքը խոսում է Արցախի այսպես կոչված ինքնորոշման իրավունքից, որ դա ոչ թե արժեքների, այլ նպատակների, իբրև թե Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչմանը միջազգային, ինքը պետք է հետամուտ լինի։ Արցախի ժողովրդի ինքնիշխանության ճանաչումը, ինքնիշխանություն չէ, դա իմ երազանքն է։ Ինքնորոշման իրավունքը արդեն ճանաչված է։ Մեզ համար գերագույն արժեքը Արցախի հանրապետության անկախության ճանաչումն է։ Դրանք տարբեր գաղափարներ են, որտեղ ինքնորոշման իրավունքի ճանաչումը դա մի բան է, որը կարող է գոյություն ունենալ Ադրբեջանի այն տեսլականի շրջանակներում, որը ամրագրված է փուլային տարբերակում։ Ու կարևոր չի, որ իր Օրթաղ Ալիևը դուրս է գալիս ու ասում է, չէ, դե փաստաթուղթ չկար, մենք այնտեղ որ խոսում ենք, ով է տենց բան ասել, որտեվ Ալիևի արտգործնախարարը ինքը ասել է, այդ նույն Ալիևը ասել է, այդ նույն Ալիևի խորհրդականը, որը շատ հավանական է կլինի Ադրբեջանի հաջորդ արտգործնախարարը, ասել է, այն Ղարաբաղի ադրբեջանական համայնքի այսպես կոչված ղեկավար, որը Նիկոլն է իրան լեգիտիմություն տվել, դա էլ է հայտարարել, բոլորը հայտարարել են, որ իրանց միակ ընդունելի լուծումը դա փուլային տարբերակն է, ինչպես որ Նիկոլն ասել, լուծում, որ ընդունելի լինի Ադրբեջանի ժողովրդի համար։ Այսինքն, այդ ինքնորոշման իրավունք կոչվածը Ադրբեջանը ասում է, ես միմիայն ընկալում եմ ըստ փուլային այդ փաստաթղթի իմ տարածքային ամբողջականության սահմաններում։ Ասում է, ես դեմ չեմ այդ ազգային ինքնորոշմանը, այնքանով, որքանով ինքը, այսինքն Արցախի ինքնավար մարզ, Ղարաբաղի ինքնավար մարզ, համակեցությամբ ապրող, իր բանակը չունեցող, այնտեղ Ադրբեջանի բանակ պետք է կանգնի, կամ ինչ-որ միջազգային եսիմինչ, ոնց որ քրդերը Իրաքում, ասենք թե։ Մեզ պետք չի նման ինքնորոշման իրավունք, մեզ պետք է Արցախի անկախության ճանաչում։ Դրանք լրիվ տարբեր հասկացություններ են, եւ մեզ հարկավոր չի այլ եկեղեցի։ Եվ ես կրկնել եմ, այս շաբաթ մի հատ լայվ արել եմ, հատուկ կրկնել եմ, հատուկ շեշտել եմ, որ հայ առաքելական եկեղեցին միակ եկեղեցին է, որը հսկայական պահանջատիրական առաքելություն ունի իրականացնելու Թուրքիայից մեր պահանջատիրության գործընթացում։ Իմն հայ առաքելական եկեղեցին, մեզ պետք չի, որ այլ աղանդներ ու եսիմինչեր գան շարվեն այդտեղ, հետո մենք ասենք, մենք ցեղասպանությունը միայն հիշում ենք, մենք ոչինչ չենք պահանջում, ու որ այս բանը մեր հայ առաքելական եկեղեցին պրոստը հերթական ինչ-որ տենց հասարակական կազմակերպության կարգավիճակ ունի երկրում, այլ ոչ թե ամրագրված է սահմանադրությամբ եւ այլն եւ այլն։ Այնպես որ իր երկար գրած բլա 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 բլայի շրջանակներում ինքը շատ հմտորեն, ինչպես որ Վայելա Կոկոլին, թաքցրել է հենց այն, ինչի մասին մենք խոսում ենք։ Արցախի անկախությունը ինքը երբեք չի շեշտել եւ եկեղեցու հարցը ինքը երբեք չի դադարելու մեր եկեղեցին հետապնդելուց։ Ինքը երբեք չի դադարելու, ունդեղ արդեն սկսում է մեր արժեքներն են, չգիտեմ, հայկական խոհանոցը, չգիտեմ որտեղի Չալաղաջը եսին, որտեղի Տոլմեն եսին, ինչը, այդ հեքիաթները թող տանի մցնի համապատասխան տեղը։ Այսօր մեր հիմնական կոնցենտրացիան պետք է լինի, որ ռուսական հեռուստաալիքը, ռուսական հետազոտողները իրենք մեծ ահազանգ են բարձրացնում, որ Հայաստան է գալու պետդեպից նշանակվող մարդ։ Да? Как подчеркивают в ведомстве, претендовать на эту должность могут только американские граждане. Американцы քաղաքացի галу մեզ ղեկավարի. Ранее стало известно о планах США потратить до 10 миллионов на продвижение антикоррупционной политики в Армении. Проект предполагает создание условий, в которых сокращались бы возможности для коррупции. Անունը դնում են կոռուպցիա, մտնում է այլ երկրի քաղաքացին, վճարվելով այլ երկրի կողմից, այլ պետության կողմից,
այլ պետական համակարգի, այլ իրավական համակարգի գիտակ, գալիս մտնում ան մեր երկիր, որպեսի քանդի այն այնպես, ինչպես 90-ականներին հայտած կոնսուլտանտներ կային, Բակատինշինայի ժամանակաշրջանում, նման կոնսուլտանտներ կային Մոսկվայում, եւ դուք տեսաք, թե նրանք ինչ ստեղծեցին։ Իրանք ստեղծեցին Սեմիբանկիրշինը, իրանք ստեղծեցին օլիգարխիկ եւ քրեական բանդաներից բաղկացած մի հասարակություն, որտեղ իրենք շատ հանգիստ ձևով հետամուտ են լինում իրենց գեոքաղաքական շահերի լուծմանը, իրանք Չեչնիա են խաղում, իրանք Կենտրոնական Ասիա են խաղում, իրանք նարկոտրաֆիկինգ են խաղում, իրանք մարդկանց եւ երեխաների վաճառք են խաղում, իրենք անում են այն ամենը, ինչ իրանք արել են Աֆղանստանում, ինչ արել են Իրաքում, ինչ արել են Լիբիայում, ինչ փորձում են անել Սիրիայում, ինչ անում են Եմենում, ոչ մի տարբերություն եւ անում են Ուկրաինայում այս ամենը եւ արել են Բալկաններում, որոշ չափով դեռևս անում են։ Այնպես որ Կոկոլ ջան, այս հեքիաթներդ քեզ պահի, այս ապուշությունները որ գրել ես, դու այդ ազգային բառից հեռու մնա, ինքնորոշում, ինքնիշխանություն, հայ եկեղեցի, այս ամենը քեզ անհարիր են։ Այսօրվա հիմնական հարցը, որ մենք որպես ՀՀ քաղաքացիներ քեզ ենք տալիս, հերետորական հարց, որտեղ քո պատասխանը մեզ այլևս չի հետաքրքրում, իրանք պրոստը կրուտիտներից են բաղկացած քո պատասխանները։ Նայա թե ինչ գործ ունի ԱՄՆ պետդեպի կողմից նշանակված, բացառապես ԱՄՆ քաղաքացիություն կրող անձը, այդ քո ասած ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունում իրավապահ համակարգում ինչ որ բաներ անելիս, ինչ գործ ունի ինքը այնտեղ։ Այս է հարցը, որ մենք պետքա տանք։ Ես գտնում եմ, որ ինքը վաղուց պետքա հրաժարականը տված ելներ ու ճյուճու եղած ելներ, ես գտնում եմ, որ մեր հասարակությունը շատ խորը թմբիրի մեջ է, լինի դրսում, լինի ներսում։ Ես գտնում եմ, որ մեր հասարակությունը զբաղված է ամենևին ոչ կարևոր խնդիրներով։ Ամենակարևոր խնդիրը պետք է լինի կորոնավիրուսը եւ այս մեր անվտանգության հարցը։ Մեր երկրում ոչ ոք չպետք է մտնի։ Հա, Այա Սոֆիայի տաճարը իրենք մզկիթ են վերածել։ Ես այսօր ուրեմն տեսա թերթը, որ տպագրել էր, հրապարակել էր Facebook-ում third.am-ը։ Իրանք դրել էին այս նյութը, ինչ որ մի հատ բնականաբար շատ ինքնավստահ մի հայ ընթերցող գրել էր հույները դեբիլ են, որովհետև ներկայացված էր հոդվածում, որ հունական իշխանությունները ի պատասխան Թուրքիայի այս քայլի Թուրքիայի իշխանությանը ասել են, որ Թեսալոնիկիում գտնվող Աթաթուրքի թանգարանը իրենք վերածելու են հույների ցեղասպանությանը նվիրված մեմորիալ հուշակոթողի։ Եվ մի հայ գիտակ, ներքևում գրել էր հույները դեբիլ են, ինչ գործ ունի Աթաթուրքի տուն թանգարանը, չգիտեմ ինչու։ Հույները չեն դեբիլ, ես գտնում եմ, որ կներեք ամենայն հարգանքով, բայց Հայաստանում լիքը դեբիլներ կան, որովհետև ես գիտեմ, դուք այտենց սաղ գիտակ եք, այտենց փողոց եք փակել, դուք այնքան խելացի եք, որ Նիկոլին ձեզ իշխանություն եք բերել դրել, դուք առհասարակ տեղյակ չեք, ինչ բան է Հունաստանի պատմություն թուրք ցեղասպանությունից հետո։ Դուք առհասարակ տեղյակ չեք, ինչ բան է Հունաստանի ազատագրական պայքար, որը դեռևս սկսել է 1821 թվականից ու չի վերջացել, մինչև հիմա շարունակվում է։ Դուք չգիտեք ինչ բան է չունենալ Ռուսաստանի պես պաշտպան եւ լինել Թուրքիայի հետ հարևան։ Դուք շատ լկստված եք նման կերպ գրողներդ։ Ձեզ թվում է, որ հույները ցանկացել են Աթաթուրքին ինչ որ հարգանքի տուրք մատուցեն, դրա համար Սալոնիկում այդ չրզկված անտերշանը ինչ որտես թանգարան են դրել։ Հա? Դուք հասկանում եք այդ սրբապղծությունը, որ Աթաթուրքը ծնված լինելով Սալոնիկում, ինքը հետո գնացել է հույնը կոտորել։ Հա? Դուք հասկանում եք, որ դա այն գինն է, որը հույնը վճարել է, որպեսզի իր Այա Սոֆիայում, իր տաճարում թուրքական մուղամ չհնչի։ Իսկ դուք փողոց եք փակելու, իշխանության եք բերել Նիկոլի, որի կինը ասում է, որ ինքը կցանկանար Մեհրիբանի հետ Շուշիում մուղամ լսելով չայ խմեր։ Ես ուզում եմ ձեզ հարց տամ, դուք դեբիլ եք, դուք չեք կարդացել ուրիշ ազգերի պատմություն, որոնք չեն ունեցել ռուսական ռազմաբազա իրանց հողում, որը իրանց կպաշտպաներ թուրքական արյունարբու բանակից։
Ես գիտեմ, որ դուք սաղդ կբողոքեք, որ ռուսները վատն են, ռուսները ձեզ այս են արել, ռուսները ձեզ այն են արել, հենց Արմանչիկը Բաբաջանյան, իրապես չրզկված հայվան շների նատոյապաշտ, նատոյի կողմից սաղ կյանք փող ստացող, Հելեն Գիլաքուչեկը ցույց է անում, Արմեն Սարգսյանի դեմ ու չգիտեմ ինչի դեմ, սահմանադրական փոփոխություն է պահանջում, մի Ամերիկայի քաղաքացի էլ նա է, ինչ եք իրան բերել ձեր երկիր մցրել, դուք դեբիլ եք, հույնն է դեբիլ, թե դուք եք դեբիլ որ հույնը գնացել է այդ քայլին, որպեսի Սուրբ Սոֆիայի տաճարը, որի հետ դուք պետք է ավելի շատ ասոցացվեիք ունենեք, շատ խորը էմոցիաներ, որտեղ դա հայ քրիստոնեական պատմության հետ կապ ունեցող մի հրաշագործ տաճար է, որի խորհուրդը կրում է նաև մեր եկեղեցու որոշակի ավանդույթներ, բայց դուք տեղյակ չեք դրա մասին, դուք զարգացած պրադվինուտի մարդիկ եք, ում պետք չի հայ եկեղեցու պատմությունը առհասարակ դասավանդվի որևէ տեղ, դուք ինքներդ չգիտեք ու շատ լավ ապրել մեծացել եք, պետք է չի որ ձեր երեխեքը իմանան, ձեր երեխեքն է թոտենց մեծանան, փողոց փակեն, ամեն հայվան շամ բերեն սարքեն, չգիտեմ ինչ, որպեսի այդ եկեղեցում չհնչի մուսուլմանական աղոթք, դուք դեբիլ եք. Ես որ լայվ արել եմ մի տարի առաջ ու այս տարի էլ մի քանի ամիսներ առաջ ու ես խոսել եմ Կոստանդինուպոլսո խորհրդի մասին ու խոսել եմ ինչու են առհասարակ արևելյան եկեղեցիները գտնվում թիրախի տակ եւ դրանց հոգեվոր արժեքները եւ այդ հոգեվոր մասունքների իմաստները ինչու չեք հետևում դեբիլ եք ես էլ տենց ասեմ այսինքն ամբողջ հույն ազգը դեբիլ է որովհետեւ ինչ որ մի հատ տենց հայ ինչ ասեմ նիզնայկա որոշում է տենց հոդվածներ կարդալուց տակը գլխին ինչ գա չկա ինքը տենց նստի գրի Այն որ Բուլղարիան չի կարում ոտքի կանգնի, որ Սերբիան չի կարում ոտքի կանգնի, որ Կիպրոսը չի կարում ոտքի կանգնի, որ Սիրիան չի կարում ոտքի կանգնի, ու այդ սաղ Թուրքի ստեղծագործությունն է։ Դուք տեղյակ չեք, դուք դեբիլ չեք, բայց հույնն է դեբիլ։ Որ թե ՆԱՏՕ-ում է, թե Եվրոմիությունում է, թե հարուստ է, թե խելացի է, թե ամեն ինչը։ Բայց ես որ ներկայացնում եմ այդ արևմտյան բլոկի աբսոլյուտն ոչ մի սրբություն չունենալը, ես որ պատմում եմ Ստամբուլի կոնվենցիայի սատանայական բնույթը, ես որ պատմում եմ ինչի համար է հայ եկեղեցին գտնվում թիրախի տակ, ու դուք դրա փոխարեն իմ լայվերի տակ մտնում եք ու հրճվում եք, դուք պրադվինուտներով հրճվում եք, որ Նիկոլը իմեջ ֆեյքեր է ուղարկել, որոնք հայհոյանքներ են գրում, դուք դեբիլ եք։ Դեբիլ են նրանք, ովքեր կարևորը ոչ կարևորից չեն կարում տարբերել, ովքեր չունեն գոյատևման բնազդ, ովքեր չեն հասկանում, թե որտեղ է թաղված շան գլուխը։ Կոստանդինուպոլսո խորհուրդը ինքը շատ խորը խորհուրդ է, որին քաջատեղյակ են ամբողջ մերձավոր արևելքի եւ ոչ միայն առհասարակ կրոնական կրթություն ունեցած մարդիկ էլ Եվրոպայում էլ մերձավոր արևելքում էլ լինեն մուսուլման թե քրիստոնյա բոլորը տեղյակ են դուք տեղյակ եք որ հենց Կոստանդինուպոլսից է սկսվելու Հիսուսի երկրորդ գալստյան խորհրդի վերասփռումը աշխարհով ու դա ոչ թե այն որ ձեր աղանդներում պատմում են Հիսուսը չգիտեմ այնտեղ կարետայով երկնքից իջնում է տեսնում ա դուք ինչքան լավ աղանդապաշտ եք եղել հա կյանքի խոսքում դմդմփու եք գոռացե փողոցներում ու ձեզ սաղիդ պահելու է այն մեզ մնացածից այն մեր խոզերից բանը անելու հա պրիմոյ ադրեսով ուղարկելու է սատանեքի մոտ այտենց չի չէ դա իսկապես խորագույն մարդկային արժեքների բարոյական արժեքների վերածննդի նախանշող կայաններից է Կոստանդինուպոլիս նշանակում է հավիտենականության քաղաք հավիտենական արժեք ունի միայն հոգևորը կապված է տիեզերականի աստվածայինի հետ այդ իսկ պատճառով հենց Իրանի Իսլամական Հանրապետությունում եւ նույնիսկ Մեդինայում Սաուդական Արաբիայի այնտեղ որտեղ նստած են իսլամի հոգևոր հայրերը իրենք շատ մեծ ահ ու սարսափ են ապրում որ Թուրքիան ապականելու է այդ քրիստոնյա տաճարը ոչ քրիստոնեական աղոթքով որտեվ իրենք էլ են դեմ Բաբելոնին շիաները դեմ են Բաբելոնին Իրանի Իսլամական Հանրապետությունը ինքը իրականացնում է այդ հոգևոր առաքելությունը եւ դա անում է նույն հոգևոր արժեքների հարթույթում ինչպես որ արևելյան եկեղեցիները ուղղափառ եւ առաքելական մենք էլ հետները մենք պատահաբար ենք Երուսաղեմում գտնվում պատահաբար է որ մենք պատրիարքան ունենք թե Կոստանդինուպոլիսում եւ թե Երուսաղեմում մենք դեբիլ ենք որ ընտրում ենք այնպիսի իշխանություն որը այս խորհուրդները չի ուզում հաղորդակցի մեր ոչ միայն գալիք սերունդներին այլ մեզ
Այ այդ մեր սերունդը, որ փողոց է փակել ու այս տուֆտոլոգին բերել դարձրել է իրան եսի մինչ։ Երբ որ ձեզ ասում են, որ դուք ինչ-որ բանից տեղյակ չեք, դուք ինչ եք զգում դրա մասին։ Ձեր ընտրած դեբիլը ինքը հայտարարել է, որ ինքը գեոքաղաքականությամբ չի զբաղվում։ Երբ որ այս իմ նշած բոլոր հոգևոր օթյակները Մեքքա, Մադինա, Քոմը, Իրանի Իսլամական Հանրապետությունում ես վստահ եմ, որ դուք չգիտեք այս քաղաքի ու իր խորհրդի մասին։ Վատիկանը, Անգլիայի թագը օրհնող անգլիական եկեղեցին, սիոնիստների համար, սիոնիստների հետ, սիոնիզմի հետ պսակված ամերիկյան աղանդավորական շարժումները բոլոր ԱՄՆ-ում, սրանք բոլորը ինչ են այսքան տվայտվում, դուք հարց տվել եք ձեզ, ինչ են ուզում մեր հայկական եկեղեցուց, դուք երբևէ չեք մտածել ինչի են ուզում մեզ ջնջեն, չի կարելի տենց հարց տալ, բոլորը իրանք տենց մարդու իրավունք սիրող, հավասարություն սիրող ազգեր են, մենք են ամենավատն ենք, քխնենք, փիսնենք, մենք մեր լավը չենք հասկանում, ու սենց հետամնաց բարքերով ու վարքերով ենք ապրում, ստիպելով, որ սորոսնյակը, լգոտիսները ու աղանդները գան ու մեզ իբրև թե խելք սովորացնեն, ինչ-որ լուսիկ ծակ տրուսիկները, ինչ-որ սենց Զուքարանի թղթից ինչ-որ սարկած պատվոգրի արժանանան Պոմպեոյի կողմից, որը մարդասպան շուն անասուն է, դուք չգիտեք ինչ է այս ամեն ինչը, հիմա ես ձեզ ասեմ, դուք դեբիլ եք, նենց հավես է, ես գրում եմ, հույները դեբիլ են, Աթաթուրքին տունթան գարն են դրել, չէ, դուք եք դեբիլ, որտեղ դուք չգիտեք ինչի է հույնը գնում այդ քայլի, ինչ պայմաններում, դուք չգիտեք հույնը ինչ քաղաքացիական պատերազմների մեջով անցել, ոնց է հույնը նացիստների քիթ ու մռուտ դրել ջարդել, դիմադրել, դիմակայել, ամբողջ գյուղերով կոտորվել, ջարդվել, որ հետո ինչ-որ թաշկինակի վրա գծվի, որ Անգլիան պետքա վերցնի Հունաստանի մանդատը ու առաջին գործը, որ Անգլիան անի, դա բոլոր հույն ձախակողմյանների համար կոնցենտրացիոն ճամբարներ բացի այ հենց այս նույնատենքում ու իրանց ամբողջ ընտանիքներով ոչնչացնի, որից հետո երկիրը թաղվի երկարատև քաղաքացիական պատերազմի մեջ, հետո փորձի քաղաքացիականից դուրս գա, այդտեղից ընկնի խունտայի ձեռը, թագավոր տշի, պարլամենտական ժողովրդավարություն ստեղծի, մտնի ԵՄ, մտնի ՆԱՏՕ, ամեն ձևով փորձի ինքն իրան պաշտպանել Թուրքի ագրեսիայից, բայց չէ, ձեզ կոկոլ ու կոկոլի կնիկը ու ձեր աղք քարտուղարը ու ձեր դանչիկը Յոհաննիսյան ու ձեր խառացյախկերը ու այն մնացած էշերը եկել ասել են, որ կա Թուրքի ուրիշը Իսկ ես որ սենց այս խորի մաս բաներից խոսում եմ, ես Մոսադի ագենտն եմ, ես ձեր վատն եմ ուզում, իսկ պետք չի լսել, պետք չի այս բաներին հետևել։ Իրանց ներկայացրած աշխարհը ճիշտ է, այսինքն Սորոսը որ եկել է ձեր սաղի գույքա գրել է, ու դուք կորոնավիրուսից մահանում եք, հիվանդանում եք, դուք ձեր եկեղեցու դեմ եք դուրս գալիս, դուք սատանայական կոչեր գոռալով, ձեր եկեղեցու դեմ, ձեր եկեղեցու վեհարան Չի մտել թուրքը, չի մտել արաբը, հայ եկեղեցու վեհարան մտել է հայ աղանդավորը ձեր թավշյա դմդմփուի հնչյունների ներքո։ Դուք դրա դիմաց մտածում եք ինչպես է հայ ազգը վճարելու, մտածել եք դրա մասին, դուք պատրաստ եք այդ վճարը տալու։ Թե այդ LGBT-ի ծիածանագույն աշխարհում չկան պատասխանատվություն կրող որևէ գործողություններ, չկան հետևանքներ, որոշակի գործողությունների հետևանքով Ատենց դմդմփու գոռացիք, վեհարանը ապականեցիք, եկեղեցու հասցեին հայոյանքներ տվեցիք, նոր Հայաստան, նոր հայրապետ, Ամերիկայի կողմից ֆինանսավորված նախաձեռնության հիմար վիդեոները նայեցիք, հիմար հայտարարությունները տարածեցիք, հիմար հայոյանքներ գրեցիք ձեր եկեղեցու դեմ, ձեր եկեղեցու պատմությունը ապականեցիք, դա անջատեցիք ձեր աշխարհիկ զարգացման պատմությունից, դրա համար հետևանքներ չեն լինելու, դուք այտենց խելոքս ես նստած, հող եք մշակում, գինի եք խմում, չգիտեմ ինչ եք անում Մեկ է տեսակ, նայեցիք, տեսակ զաբորը թուրքը ջարդում է, յաթաղանը ձեռը մտել է, կոնկրետ կնգատ երեխեքիդ մորթում է, այդտենց մի անգամից է լնում։ Ես այսօր տեսա մեկը ուրեմն դրել էր այդ նկարը, հայտնի կերպարվեստի գործը, որտեղ ներկայացված է Թուրքի գալուց հետո եկեղեցու ներսում սպանված սրախոխող եղած հոգևորականը աստվածաշնչերը գետնին ընկած, նետված եւ խաչքարը պատի քարից որմնանկարը ամբողջովին ապականված մուսուլմանի ձեռքով եւ մարդիկ այդ նկարի տակ հուզումնալից խոսքեր են գրում։ Իսկ ես տենց նկարներ նայելուց ես միշտ ասել եմ Այդ ոնց եղավ որ թուրքը եկավ հասավ մինչև եկեղեցի ու մտավ ու ջարդեց։ Դրանից հետո էլ եք ասելու կաթողիկոսը լավը չէր, դրա համար թող թուրքը գար մեզ սաղի սպաներ կամ բան։ Դուք զգում եք, որ ձեր այդ վենդետան, չարամտությունը, նախանձը եւ այլն,
ձեր մեջ ատելության այնպիսի սերմեր է տալիս, որը չի կարա ձեզ չուտի, որտեվ այդ ատելության սերմը ձեր ներսում աճում ծառ է դառնում ու ձեզ է ուտում։ Ինքը ուրիշին չի ուտում, ինքը ձեզ է ուտում։ Մեկն է գրել է կաթողիկոսը սենց չլներ, մարդիկ աղանդավորական չէին դառնա, այսինքն դուք աղանդավորական դառնում եք, ոչ թե որովհետև ձեր ուղեղի հետ ինչ-որ մի բան այն չի, այլ որովհետև կաթողիկոսը սենց չի նենց, հա։ Քո հավատքը դու ուզում ես ծախես աղանդի, որ կաթողիկոսից վրեժ լուծես, որ ինչ։ Քո եկեղեցուց վրեժ լուծես, որ ինչ է քեզ արել քո եկեղեցին, քեզ բան ասել է։ Չես հավանում, մի գնա։ Այս հոգևորականին չես ընդունում, գտի այն մեկին ու ընդունում ես։ Սաղը տենց մեծ բրթող եք, չէ՞, այդ կոմենտ գրողի պես, հույները դեբիլ են, դուք սաղը ջինիս եք։ Հեսա կգնաք աղանդ կմտնեք, այդ կաթողիկոսը կտենա ոնց են վրեժ լուծում, այդ ինձ դասը կսովորի։ Տենց սաղը դաս տվող եք, մեկը սովորող չկա։ Ամբողջ տարածաշրջանում, նախ եւ առաջ, գնում է հոգու պայքար։ Այդ Երուսաղեմով, Մեդինայով, Մեքքայով, Կոստանդինուպոլիսով, Կոմով, Էջմիածնով, այս ամեն ինչը հոգու պայքար է։ Սա ապագայի աշխարհի քարտեզի բաժանման պայքարն է, որը պետք է ունենա գաղափարական սահմաններ, գաղափարական չափանիշներ։ Բաբելոն թե հայք։ Իրական քրիստոնեություն թե աղանդներ։ Քրիստոնեություն, որտեղ ընտանիքը պաշտպանված է, թե քրիստոնեություն, որտեղ աղանդը ընդունում է բոլոր ծիածանագույններին ու ասում է կարևոր չի դու ընտանիք կազմում ես, կարևոր չի մայրը մայր լինի, հայրը հայր լինի, զավակը զավակ լինի։ Ինչ ուզում ես կարաս լնես, կարաս թիթեռ լնես, կարաս շունը լնես, կարաս կատու լնես, կարաս կատվի հետ պսակվես։ Ինչ աշխարհ ենք մենք ուզում։ Այնպես որ Կոկոլ ջան, դու այդ հիմարությանդ մեջ որ գրել ես, որ իբրև թե պատերազմող քաղաքակրթությունների աշխարհում դու ընտրում ես, որ այն ուղին, որ քաղաքակրթությունները պետք է երկխոսեն, այլ ոչ թե կռվեն, դու ես։ Սատանի աստծու պատերազմի դաշտում ընկել ես սպիտակ դրոշ ես բարձրացնում դու կյանք։ Դու տենց չեզոք, ինչ-որ տենց գանձիական, ինչ-որ տենց սուրբ կերպար ես, Դանթեն չես կարդացել, որ նման պատմական ժամանակներում չեզոքություն պահողների համար դժողքում ամենախորը տեղերն են ապահովված, որտեվ դու լպրծուն էակ ես, դու ուզում ես սատանի գործը անես, բայց ջրից չոր դուրս գաս, սատանին ես ուզում կռուծի տանես կյանք, քաղաքակրթությունների միջև կռիվը արդեն սկսել է, առաջին համաշխարհայինից ի վեր սկսել է այն պահից, երբ որ այդ կաթոլիկ ու ավետարանակցականներին, որ տենց գովում ես, սիրուն փողեր են տվել գործարքների մեջ են մտել այն ժամանակ թուրք ասկյարի հետ, իսկ հիմա մուսուլման եղբայրների եւ սիոնիստների հետ, որ գան այդ մուսուլման եղբայրներն ու ասկյարները, ում հետ դու ուզում ես քիրվանաս, գան իմ եկեղեցին քանդեն, փչացնեն, իմ ազգը ոչնչացնեն, վերացնեն, որտեվ առաջին եկեղեցին մենք ենք եղել եւ ճշմարտության լույսը մերն է եղել, իրանք վերցրել են ու դա գեոքաղաքականացրել են, որպեսի իշխեն այլ ազգերի, որպեսի վերցնեն Աստծո տված բանալին եւ դրանով կառուցեն Բաբելոնի աշտարակի դարպասը։ Դու չգիտես դրա մասին։ Որտեվ դեբիլ ես։ Հույնն է դեբիլ, որ պայքարում է իր Կոստանդինուպոլսի համար, հա? Հող ուտելով, արյուն թափելով, արցունք թափելով, Աթաթուրքի տուն թանգարան պահելով, ամեն գնով մենակ այդ տաճարում թուրքի մուղամ չլսվի։ Իսկ դու Շուշիում մուղամնոց ես վերանորոգում, հետո որ վերանորոգել է այդ մուղամնոցը, ես ձեր տիրում մերը, որտեվ դուք չեք իմանում ինչ եք անում։ Որտեղ խուճուճը նստի Մեհրի բանի հետ, ինչ որ եսի միջ լսի, դեբիլը դու ես, ու սատանեն է քեզ դեբիլացրել, կոնկրետ մտել է ուղեղիդ մեջ, ու քեզ դեբիլացրել է, դու էլ քո հերթին դեբիլացրել ես մի ամբողջ ազգի, որը դմդմփու գոռալով, հա, այսինքն դու սրինգը նվագելով, հետևից այդ մատ ազգը կռիսացել է, այդ աղանդներով ու ծիածանագույններով, եկել մտել ապականել ես իմ հավատքը, իմ սրտի եկեղեցին։ Ու դու ինձ ապականում ես, ինձ պատրաստում ես։ Սատանային հանձնելուց առաջ պատրաստելու ծեսը։ Այն մերոնը, որի մեջ կնքվել է հայ ազգը,
Հա, դու անտիմեռոնությամբ ես զբաղված։ Դու մեր կնունքը, այդ առաջին քրիստոնյա ազգի կնունքը, դու վերցնում ես, ու դու իրա վրա լցնում ես աղանդի կեղտ։ Դու աղանդին սարքում ես իմ երկրում, ինչ-որ իրավունքներ կաչեց անով, ինչ-որ մի entity, ու ես սիրում եմ այս բառը անգլերենում, entity, որ նշանակում է և իրավաբանական անձ, և entity, որ նշանակում է են էակները ոգի, դուխ, այն դուխերը, որը չար կողմն է գործարկում, երբ որ ինքը տիրապետում է մարդուն, երբ որ մարդու մեջից հոգին հանում է, ապականում է հոգին, դեղը ոգի է դնում։ Այն, որ հոգուց պետք է քո ոգին ու կամքը աճի, ինքը շուտ է տալիս։ Քեզ մենակ ոգի է պետք, ու ոգին քոնը չի։ Այդ entity-ն, որ քո մեջ մտած է, ու այդ entity-ն, որը Հայաստանը հրավիրում, այդ ամերիկացի քաղաքացի entity-ին, իրանք գալու են, որպեսզի իրանց Բաբելոնը կառուցեն։ Իրենք աչքը դրել են լուսնի բազաների վրա, իրանք այնտեղ բազաներ են ուզում կառուցեն, իրանք աչքը դրել են որոշակի տիեզերքում թափառող ատխոդների միներալները սեփականացնեն իրանցը դարձնեն։ Ու մեր ազգային խորհուրդը, մեր քրիստոնեական արժեհամակարգի խորհուրդը իրանց չի թողնում դա։ Դու հասկանում ես, որ մենք ինչ օծվել ենք այդ մեռոնով, ինչ դարձել ենք առաքելական եկեղեցի, դա ոչ միայն որովհետև առաքյալներն են սփռել, այլ որովհետև մենք այդ առաքյալների առաքելությունը ստանձնել ենք մեր վրա, եւ այդ առաքելությունը պետք է շարունակենք։ Այսինքն մենք գործի պետք է դիմենք, չէ՞, այդ առաքելության շնչով, աստվածային շնչով, որը լուսեղեն է, ոգեղեն է, եւ եթե մենք հոգի չունենք, ինքը այդ լուսեղենն ու ոգեղենը չի կարող գործել։ Համար դու պետք է հոգին հանես, այդ մտցնես այսպես կոչված դուխը, որը միմիայն կարող է գործի հակաքրիստոնեական հպարտության էլեմենտով։ Քեզ հոգի պետք չի, դու արդեն ինչպես որ կաս, հպարտ քաղաքացի ես, դու մենակ որ քաղաքացի ես, դու կարաս սա անես։ Դու ունես այդ համարձակությունը քո եկեղեցին քանդելու։ Ով հպարտ հայ քաղաքացի, մինչև հիմա քեզ ասել են դու չես կարող եկեղեցիդ քանդես, դու չես կարող ընտանիքդ քանդես, դու չես կարող հողդ տալ թշնամու, ով է քեզ ասել։ Ով է այդ հոգեղեն լուսեղեն էակը, որը քեզ ասել է, որ դու հանուն դրա պետք է գնաս ու մահանաս։ Ով ասել որ պետք է մահանաս դու դրա համար։ Բա որ մահանաս է սատանի ոգին որտեղ է ապրելու, մեջ է ապրելու։ Այս սրանով ես դու զբաղված։ Օտարը գալիս մտնում է իմ եկեղեցի, իմ հող, իմ բանակ, իմ ԱԱԾ, ու դու նստել ես ինձ իմ թագավորների անունները ապականելով, տերյանցի տելով, այդ քո ամոթ տեղը մեծ արժեքներով թզի տերև ես սարքել, այլանդակ։ Ու դուք ասում եք հույնն է դեբիլ, հարգելի հայ ունկնդիրներին վրա շատ ալս դել այդ կոմենտ այսօր որ կարծացի։ Հույները դեբիլ են ասում Աթաթուրքին, չէ, դեբիլ չեն, բայց իրանք չեն ունեցել հանձինս ռուսի, իրանք չեն ունեցել ռազմավարական գործընկեր, գիտեք ովքեր են եղել իրանց գործընկերները, որ իրանց ցեղասպանությունը չի ճանաչվել, պահանջատիրությունը չի եղել, եկեղեցիներին տեր կանգնող չի եղել, անգլիացին ու ամերիկացին են իր գործընկերը եղել, այդ ինչ, ճիշտ է սա գործընկեր են, որ սա կորցրել են, որ ընդամենը 2008 թվականի իրանց ճգնաժամը, որ էլի սարքված էր այդ նույն անգլիացի ամերիկացիների կողմից, հա, եկան ու ասեցին հույներին ինչ եք դարդանում, այս հսկայական պարտքը, որ մենք ձեզ օգնել ենք, որ դուք այդպես գեներացնեք, դուք կարող եք մարել իմенно Թուրքիայի հետ սահմանամերձ, Թուրքիայի ջրերի հետ սահմանամերձ կղզիների տնտեսական կառավարումը մեզ հանձնելով, այտենց գործընկեր եք ուզում, այսինքն վաղն էլ կգան մեզ կասեն, այս Գյումրիի ռազմաբազան տվեք մենք ձեր համար կկառավարենք։ Եվ ոնց ենք հիմա ձեր արդարադատության նախարարությունը գալու կառավարենք Բադասիկի հետ աշխատելով։ Ոնց ենք լարի սենց կանտորայում տենց կառավարում, ոնց են գալիս հանդիպում ունենում Աննա Հակոբյանի հետ։
Ոչ պաշտոնական, ոչ միտեղ չարձանագրված։ Հիմա էլ գալիս ենք ես ռազմաբազան կառավարենք։ Հիմա էլ գալիս ենք Արցախում այնտեղ որտեղ մենք գտնում ենք դուք պետք է հայերով եւ թուրքերով համակեցությամբ ապրեք։ Մենք գալիս ենք ձեր այդ համակեցությունը կառավարելու, որովհետեւ դուք իրար հետ չեք կարող գլուխ անել։ Իսկ մենք ուզում ենք որ դուք խաղաղ ապրեք։ Իսկ դուք հիմար եք, դուք չգիտեք ինչ բան է խաղաղությունը։ Մենք լուրջ գործով ենք զբաղված, մենք Բաբելոնի աշտարակ ենք կառուցում, ինչ Արցախի հայություն, չգիտեմ, ինչ զզվանք բաներով եք զբաղված։ Ինչ դիշովկի բաներով եք զբաղված։ Բալը կարդացեք մենք ինչ աշխարհ ենք կառուցում։ Մենք այնց աշխարհ ենք կառուցում, այս աշտարակով սիրուն թռնելու ենք, հասնենք Բաբելոն։ Ու вообще Երուսաղեմի տաճարում հեսա գալու անստի ձեր փրկիչը։ Չեք կարդացել։ Մալ համակոչվածը չգիտեք ինչ բան է արաբերենով ու քրիստոնեական լեզվով մտածողությամբ չգիտեք ինչ բան է մալհամա։ Չգիտեք որ անտիխրիստը պետք է գա նստի իր համար Երուսաղեմում։ Եվ որ այդ անտիխրիստին հակադարձող ուժը Քրիստոսի ուժը ինքը գալու է հենց Կոստանդինուպոլիսից։ Այդպես է գրած Revelation-ի մեջ, այսպես է գրած։ Մուսուլմանները գիտեն, քրիստոնյաները գիտեն, ամեն մեկը իր գեոքաղաքական շահերով առաջնորդվելով աշխատում է այս ուղղությամբ։ Ու այդ Բաբելոն աշտարակ կառուցողներին շատ կարևոր է, որպեսզի Կոստանդինուպոլսի Սուրբ Սոֆիա տաճարում չհնչի քրիստոնեական աղոթք։ Քրիստոնեական աղոթք, որը պետք է լինի այն բառերով, որը սահմանել է Մարիամ Աստվածածինը եւ դա ներկայացրել է կաթոլիկ եկեղեցու հետևորդներին, Հռոմի պապին ասել է չլնեմ չիմանամ բառերը փոխել ես այվան։ Բառերը փոխես, մի բիր ժողովուրդ մահանալու է ու դու եկեղեցին կորցնելու ես։ Այսինքն մենք կարանք լավ ձևով, ճիշտ ձևով, այս ամեն ինչ անենք ճիշտ աղոթքով։ Այդ առաքելությունն է ինքը տվել Վատիկանին, երբ որ Վատիկանը այսպես կոչված ԽՍՀՄ-ի անկմամբ էր զբաղված։ Իրանք ԽՍՀՄ-ի անկմամբ պետքա զբաղվային հոգևոր արժեհամակարգի տեսլականով, այլ ոչ թե գեոքաղաքական։ Ինքը գեոքաղաքականացնելով տեսլականը, Հովհաննես Պողոս II, ինքը աշխարհիկ օրենքներով ուզեցել է հոգևոր խնդրի լուծում տա։ Ինքը ուզեցել է համ տորթը ուտի, համ էլ տորթը ամբողջական մնա, ոչ մի կտոր չպակասի։ Այսինքն ինքը իր Վատիկանի ինքնիշխանությունը չկորցնի։ Իսկ Աստված այսպես չի ավանդել, ինքը ասել է ճշմարիտ քրիստոնեական հավատքը եւ արդարացի աշխարհը սկսելու է արևելյան եկեղեցուց, Ռուսաստանից։ Այն նկատի ունի մեր բոլոր ազգերից, մենակ ռուս ազգի նկատի չունի։ Հույն, սերբ, հայ։ Ու դրա համար այդ աղոթքը պետք է ասես ու սիրուն իշխանությունը փոխանցես, Աստվածաշնորհ իշխանությունը ընդեղից է սկսելու, որպեսզի անտիխրիստը չգա ու մարդկանց ուղեղներ հոգիներ չուտի։ Եթե սա չանես, եթե գնաս սխալ ճանապարհով, ամբողջ քրիստոնյա եկեղեցին ասում է Հիսուսի պես խաչին է գանվելու, Գողգոթայով անցնելու, ամբողջ քրիստոնյա ազգը։ Միևնույնն է վերջում Աստված հաղթելու է, բայց նենց գնով, որ կարելի է խուսափել։ Ուզում եմ հարցնեմ ձեզ, ինչի չեք ուզում խուսափել։ Ինչի ուզում մեռնեք, ժողովուրդ ջան, ինչ ես ուզում Թուրքից մեռնես։ Ինչ ես ուզում Սաուդական արքայացան ու Իսրայելի համագործակցության շնչով ծնված այս սատանի ոգուն գնաս ու պարտվես։ Ինչ ես ուզում ամերիկացին գա քո երկիր իշխի։ Դեբիլ եք դուք, ես էլ ձեզ ասեմ, դուք դեբիլ եք։ Այս երկրում եղել են ամերիկացի կոնսուլտանտներ, անգլիացի կոնսուլտանտներ, եղել են ընդհուպ միջև թագավորական ընտանիքը քանի որ թողել է իրանց ներս, հույն ազգը վերակացել, ասել է դուք էլ այս թագավորական ընտանիքն էլ ռադներդ քաշեք գնացեք, ես մի հատ հունարին երկա մի քանի լայվեր դրանով էի սկսում ազատագրական պայքարի մեջ, չէ՞։ Ազատագրական պայքարի մասին այնտեղ ասում է թագավորին իր վարտիքը քաշեցին իր գլխին թագի տեղ, ասեն դες կհավաքես փասափուսից դուց կգնաս, որովհետև գերմանացի, անգլիացի, ամերիկացիներին ներս էր թողել, որ երկիր ղեկավարեն, ով է իրանց այդ իրավունքը տվել։ Իրանց ոչ ոք այդ իրավունքը չի տվել։ Ինքնիշխան քրիստոնյա պետություն, արևելյան առաջին պետություններից մեկը, հնագույն աշխարհի միակ մնացած պետությունը ոչ մի ոտատեղ չունի,
ոչ մի ամերիկացի ագենտի, ու դու չփորձես այդ քո չեղած տեղը թզի տերև բերես ծածկես ու այդ թզի տերևը սարքած լինի մեր արքայից տոհմերի անուններով, մեր եկեղեցու անունով կամ Արցախի անունով կամ հայկական մշակույթի ու արվեստի ու եկեղեցու անունով, դու այդքան չկաս, դու ոչնչություն ես։ Այս ոչնչությունը պետք է հեռացվի շատ արագ ձևով, ես հուսամ, որ անդիմությունը կմիանա եւ ոչ թե անջատ ճամբարներով ամեն մեկը իր թայֆի հետ խոսալով ու չգիտեմ ինչ անելով իրան եսի միջի տեղ դրած լինի։ Սիրուն չի դյադյաներ ջան, սիրուն չի։ Մենք բոլորս էս անում ենք, որ դուք միավորվեք։ Ոչ թե դուք գաք ու սկսեք ֆավորիտներ գտնել ու հերթական այդ խծբյա խառը ու չգիտեմ ինչա խառն վիճակները ստեղծեք։ Այն ամեն ինչ կատարվում է Հայաստանի հետ կապված այնպիսի մի մեծ խորհրդի հետ, որը շատ ավելի մեծ է, քան դուք բոլորդ միասին վերցրած։ Ու եթե Աստված պատմության այս փուլում ընտրելա, որ ձյաձերը դուք եք, դուք պետք է համապատասխան ձեր հատկանիշների, ձեր ներազդեցության դաշտի, որոշակի էգոից բխող էլեմենտների ինքնազոհության գնաք, որպեսզի ընդհանուրի մեջ ավելի մեծ մասնաբաժնով բոլորս միասին շահ ստանանք։ Ոչ նյութական շահի մասին է խոսքը։ Այն հենց այն պետությունները, ովքեր այս խորհրդի կողքը կկանգնեն եւ այս հանուն այս խորհրդի ճիշտ ընկալման եւ ճիշտ վերարտադրման կպայքարեն, ապագան մերն է, ոչ մի կասկած չկա։ Բայց դրա համար պետք է Աստվածահաճո ձևով շարժվել։ Ոչ թե սեփական եսի հաճոյացմանը զոհ գնալով ստեղծել այսքան պարակտված հասարակություն։ Մեր դիմաց կանգնած է մի թափթփուկ, որը դրածոյ է, իրեն ներկայացրել են մեր ազգային հերոս Մոնթեի պատճենով, ես սա ևս տեսել եմ, որպես գունավոր հեղափոխության մեթոդաբանություն, Սաակաշվիլուց ուզում են Ստալինի, այսպես ասած, պատճեն ստեղծել, այսպիսի կերպար են ուզում վաճառել, որտեղ վրացիների մոտ Ստալինը որոշակի ասոցիացիաներ է ստեղծում, դրական կամ բացասական։ Նավալնին ուզում են նմանացնել Ելցինին, ուզում են մեզ ինչ-որ 90-ականների մնացորդ փշրանք ներկայացնել որպես ինչ-որ պայծառ նեոլիբերալ ֆաշիզմի, գլոբալ Բաբելոնի հրաշք աշխարհի բանալիներ, որտեղ մենք պետք է ամեն ինչ զոհենք, մեռնենք, հիվանդանանք, ամեն ինչից հրաժարվենք, որպեսզի լավ ապրելու իրավունք մեզ շնորհեն դրսից։ Լավ ապրելու իրավունքը գալիս է ներսից ու շնորհվում է մեր եկեղեցու կողմից, մեր կնունքով եւ մեր ընկալմամբ, մեր աշխարհընկալմամբ։ Եվ ամեն դժվարությունների միջով ինքներս մեր ուժերով անցնելով։ Չկա ոչ մի մանանա, որը թափվում է երկնքից ամերիկյան պետդեպի կնիքը վրան։ Այն ինչ որ Աստվածաշնոր, Աստվածահաճո է, առհասարակ չունի որևէ կնիկ, պեչատ չունի ինքը։ Այսքանը այստեղ շատ էլեմենտներ կան, որ ես շատ կուզենայի առանձին անդրադառնալ, իրանք շատ ավելի խորն են, չգիտեմ հետաքրքիր է թե չէ, բայց սրանք են իրական այն, ինչ որ գտնվում է կոնին, ամբողջ մերձավոր արևելքում ու ինչին ուղղված աշխատանքը վարում Ամերիկայի Միացյալ Նահանգները աննկուն ձևով, իր որոշակի գաղափարաբանական հիմք հանդիսացող հետաքրքիր տարօրինակ օթյակներով, ոմանք գաղտնի, ոմանք ոչ գաղտնի, իրենք անում են իրենց ծրագրերը անթակույց ձևով, բավականին լպիրջ ձևով, որովհետև այդ գերնպատակի հետևից են։ Ուրեմն այդ գերնպատակը պետք է դառնա մեզ համար այն պատճենը, որով մենք հասկանում ենք, որ մեր առաքելությունը դա այնպիսի մեծ արժեք է ներկայացնում, որ այս աստիճան չարուժեր, այս ծավալի չարուժեր կենտրոնացվել, հավաքագրվել են դրա դեմ աշխատելու։ Մենք պետք է այդ արժևորումը ընկալենք մեր ներսում, որպեսզի կարողանանք հասկանալ, թե ինչ բան է Կոստանդինոպոլիսը եւ դա ինչպես է կախված ու կապված Երուսաղեմի եւ Արցախի հետ։ Այսքանը, շատ մերսի, որ միացաք։ Ես ձեզ մաղթում եմ լավ երեկո, հաջողություն ձեզ։